Artur Khachatryan, վերջին հարցը, համեցեք։ Տիկին Վարդապետյան, տեսեք, դեպի ականատեսները, մարդիկ, որ ես վստահում եմ, հայտարարում եմ, որ պարոն Վլադիմիր Վարդանյանը տեղից կանգնեց և շարժում կատարեց դեպի Մհեր Սահակյանը, և Մհեր Սահակյանը դա դիտարկեց որպես ռիսկ, հարձակում, կամ հարձակման ռիսկ։ Դուք ասում եք, որ դա այդպես չէ, մենք դա ժխտում ենք այդ վարկած։ Այնտեղ, որտեղ դուք եք կանգնած, 2021 թվականի օգոստոսի 25-ին կանգնած էր Վահե Հակոբյանը, և պարոն Վահագն Ալեքսանյանը շարժվեց դեպի Վահագն ներողություն Վահե Հակոբյանը, Վահե Հակոբյանը դա չդիտարկեց որպես ռիսկ, արդյունքում առաջարկվածը ընդունեց իր վրա։ Կավլից ես չեմ ուզում պարոն Ալեքսանյանին համեմատեմ պարոն Վարդանյանի հետ, կամ չգիտեմ Արտուր Խաչատրյանին, Արտուր Սարգսյանի հետ, յուրաքանչյուր մարդ տարբեր է, բայց ես ուղղակի ձեր կարծիքը կամ խորհուրդն էի ուզում լսել, թե որն է այն սահմանը, որտեղ մարդը կարող է դիմացինի եկող շարժումը դիտարկել որպես ռիսկ, իսկ որ դեպքում դա չի կարող դիտարկել որպես ռիսկ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Անհրաժեշտ պաշտպանության ինստիտուտը գործող քրեական օրենսգրքում շատ ավելի մանրամասն է ներկայացված, քան դա արված էր նախկին քրեական օրենսգրքում, և այս առումով հստակ ներկայացված են այն իրավիճակները, երբ անձը կարող է պաշտպանել իր կամ այլոց իրավունքները, այդ թվում կյանքը, առողջությունը, հանցավոր ոտնձգությունից։ Միաժամանակ ես մի քանի անգամ օգտագործեցի կարծեցյալ պաշտպանություն եզրույթը, դա ևս իրավաբանական գրականության մեջ և պրակտիկան առկա իրավիճակ է, երբ անձը սխալ է գնահատում իրավիճակը և իրեն թվում է, որ կա հարձակում, բայց իրականում հարձակումը բացակայում է։ Տվյալ դեպքում շատ կարևոր են գործի փաստական հանգամանքները հասկանալու համար, թե արդյոք մենք ունենք կարծեցյալ պաշտպանության վիճակ և դա հավասարազոր է անհրաժեշտ պաշտպանության իրավիճակի, այսինքն անձը տվյալ հանգամանքներում այլ կերպ, քան վտանգը ընկալելն է, վարվել չէր կարող, և դա նաև երրորդ անաչառ դիտորդի մոտ է այդ ընկալումը լինում, և կարծեցյալ պաշտպանություն, որը լինում է վաղաժամ կամ ուշացած, այսինքն անձը նախահարձակ է եղել այն դեպքում, երբ չկա ոտնձգություն, կամ անձը ենթադրել է ոտնձգության մասին, օբյեկտիվորեն չունենալով նման ոտնձգության վերաբերյալ որևէ ազդակ կամ տվյալ։ Եղել է իր ներքին էմոցիոնալ վիճակի, իր անհանգստության կամ իր ընկալումների կամ իր աշխարհայացքի պատճառով։ Այս առումով կարծեցյալ պաշտպանությունը, որը որ քննարկվում է պաշտպանական կողմի պաշտպանական կողմից որպես պաշտպանական տակտիկա, ևս քննության առարկա է դարձվել, և ես նշեցի, որ մեղադրական կողմի դիրքորոշումն այն է, որ սա կարծեցյալ պաշտպանության այն իրավիճակն է, երբ մենք գործ ունենք ոչ թե անհրաժեշտ պաշտպանության հետ, այլ հենց անհրաժեշտ պաշտպանության բացակայության հետ։ Դա մեղադրանքի դիրքորոշումն է տվյալ իրավիճակում։ Օբյեկտիվ ճշմարտությունը, բոլոր ապացույցների վերլուծությունը արդեն դատարանում, ոնց որ մյուս բոլոր պրոցեսներով է տեղի ունենում։ Մեր դիրքորոշումը սա է։ Արձագանք։ Տիկին գլխավոր դատախազ, դիտարկենք հետևյալ տարբերակը սցենարային, այսինքն այլ զարգացում, որ պարոն Սահակյանը սխալ է գնահատում իրավիճակը, չի ինքնապաշտպանվում և առաջի արված է ստանում իր վրա։ Ճիշտ այնպես, ինչպես տեղի ունեցավ 2021 թվականի օգոստոսի 25-ին, պարոն Վահե Հակոբյանը սխալ գնահատեց իրավիճակը, չի ինքնապաշտպանվեց և հարված ստացավ։ Այդ դեպքում դուք պատրաստ կլինեիք միջնորդությամբ գալ խորհրդարան և պարոն Վարդանյանին միջնորդել, որպեսզի նա նկատմամբ հանրային հետապնդում կսկսի։ Դրական պատասխանի դեպքում ուղղակի հարց տամ, այդ դեպքում ինչու դատախազությունը նույնպես չվարվեց պարոն Ալեքսանյանի նկատմամբ, երբ նա մոտեցավ և հարված հասցրեց պարոն Վահե Հակոբյանին։ Ձեր նշած դեպքում, եթե իմ հիշողությունը ինձ չի դավաճանում, 2021 թվականի սեպտեմբերին կամ ես չեմ կարող գոռալ, ստիպված եք լռել, որ ես խոսեմ, շնորհակալ եմ, 2021 թվականի սեպտեմբերին կա չվերացված դատավարական փաստաթուղթ որոշում, որը վերանայելու կամ որը կասկածի տակ դնելու որևէ այլ փաստաթուղթ գոյություն չունի։ Եվ այս առումով
Vorbe gnahatakan tal, voch mi iravaban iran tul chita et tvum yes. Chveratsvats datavarakan pastatghti arkayutyan paymannerum. Usti gnahatakan tal inznits arach pashtonavarats glkhavor datakhazi varkagtsin, yes neregutyun etikapes korrekt chem hamarum yev chem ani chveratsvats datavarakan pastatghti arkayutyan paymannerum. Իսկ անհրաժեշտ պաշտպանության մասով, այո, դա անձի իրավունքն է, բայց անհրաժեշտ պաշտպանության իրավաչափության պայմանները, որոնք վերաբերում են ինչպես ոտնձգությանը, այնպես էլ պաշտպանությանը, շատ հստակ են եւ ավելի հստակ են գործող քրեական օրենսգրքում, քան դա եղել է նախկինում։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, Տիկին Վարդապետյան, կարող եք զբաղեցնել